Գովասանական բարերի շարք, հրաշալի, գերազանց, բացառիկ, անկրկնելի, փառավոր, զմայլելի, եզակի, հոյակապ, մեծաշուք, առանց խնայելու այս ամենի վրա ավելացեք հավելյալ ածականներ։ Եվ ինչ որ մեջտեղ գա, վերջում մեկ բառով ամփոփենք. Կատարյալ, պերֆեկտ։ Ինչի մասին է, կամ ում մասին է։ Աստծո կենդանի և հավիտենական խոսքին է վերաբերվում, ուրեմն ինչ, թե ով։ Շատ խելացի պատասխան էր։ Հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ Աստծո խոսքը, լոգոս, բանն Աստծո, Աստծո իմացականությունը, Աստծո բանականություն ինքը Հիսուս Քրիստոսն է, այս պարագային ով կամ ում է ուղված աշխարհիկ խոսքը, անշունչ չէ, և նա անպայմանորեն ինչ է, բայց այս պարագային ով է և այն Հիսուս Քրիստոսն է։ Մենք գործ ունենք կենդանի խոսքի հետ, կյանք տվող, մարդկանց կյանքերը փոխող, ապագան կերտող խոսքի հետ։ Բժիշկի դանակը միջև որտեղ կարող է թափանցել։ Մարմնի ամենախորը տեղերը, բժիշկների մեջ կարող է մտնել։ Այո, բժշկությունը հասել է այդ բարձունքների, քննում են մարմնի բոլոր կետերը, տեղերը, ինչպես ուզում են վարվում են մարմնի հետ։ Սակայն Աստծո խոսքը հետևյալն է, և բնորոշումը գտնում ենք Եբրայցի 4 գլուխ 12-13 համարներում։ Վասնզի, Աստծո խոսքը կենդանի է, և զորեղ, և ամեն եկսայրի սրից կտրուկ, որ թափանցում է միջև շունչը, այս պարագային անձը, և հոգին ու հոդվածները և ծուծը, քննում է սրտի խորտները և մտածումները, չկա արարածմը, որ անոր դեմ չերևա, հապամեն բան բաց ու հայտնի է անոր աշկերի առջև, ում պիտի տրվի մեր կյանքի հաշիվը, ինչպիսի բնորոշում։ Հոգեբանություն, հոգեբաններ, ինչ է ենթադրում, որ մարդու հոգու հետ պիտի գործ ունենան։ Սակայն Աստծո խոսքի լույսի տակ, երբ որ քննում ենք, տեսնում ենք այդպես չէ, նրանց գործը մարդու անձի հետ է և նրա մեջ գտնվող զգացմունքների հետ, վարքագծի հետ, ավելին հոգեբանությունը չի կարող մարդուն տալ։ Բայց միայն Աստծո խոսքն է, որ թափանցում է մարդու հոգու մեջ։ Այն ինչի մասին հիմա որ պիտի խոսենք, գլխավորաբար պետք է հաշվի առնենք հետևյալ կարևորությունը։ Հիսուս ինքն է առաջինը և վերջինը, ալֆան և օմեգան, սկիզբը ու վաղճանը, այս ամենի եզրակացությունը հետևյալն է։ Աստծո ամբողջ գործը սկսում է Հիսուսով, ամբողջանում և կատարելության է հասնում Հիսուսով միայն։ Ծննդոց առաջի գլուխ մեզ ներկացված է երկնքի և երկրի ստեղծումը։ Կարդանք մի քանի համարներ, ծննդոց առաջի գլուխ 1-8 կարդանք, թե ամբողջ գլուխը շարունակվում է, մնացածը շատ եք կարդացել և շարունակեք նորից կարդալ։ Սկզբից Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, երկիր անձև և պարապ էր, բնագրի մեջ դարձավ, սա շատ կարևոր վարդապետական մի սկզբունք է, որ ներկայիս դրա
կարող ենք ասել, անգամ վիճաբանություն կա, երիտասարդ երկիր եւ ստեղծագործություն եւ երկիր մոլորակը միլիոնավոր տարիներ առաջ ստեղծվեց, բայց միայն մարդներ, որ 6000 տարի առաջ ստեղծվեց, այս դիբեյթը, այս վիճաբանությունը ընդհանրապես կա գոյություն ունի։ Մեկ այլ առիթով այդ մասին կխոսենք։ Եվ անդունդի վրա խավար կար, եւ Աստծո հոգին ջրերի վրա կշարժեր, Աստված ասավ, լույս լինի, եւ լույս եղավ, Աստված տեսավ, որ լույսը բարի է, եւ Աստված լույսը խավարից զատեց։ Աստված լույսի անունը ցերեկ եւ խավարի անունը գիշեր դրավ, իրիկուն եւ արտու լինելով առաջի օրը եղավ, եւ Աստված ասավ, ջրերի մեջտեղ հաստատությունը լա, եւ ջրերը ջրերից զատ է, Աստված հաստատությունը լավ եւ հաստատության տակ եղած ջրերը հաստատության վրա եղած ջրերից զատեց եւ այնպես եղավ։ Աստված հաստատությունը երկինք կոչեց եւ իրիկուն արտու լինելով երկրորդ օրը եղավ, մինչեւ 6-րդ օրը շարունակաբար, այսպես կարդում ենք։ Այստեղ ինչ ենք տեսնում, Աստված ինքն է, որ ամեն բաները ստեղծեց։ Կարող ենք ասել, Հիսուսը, կարող ենք, միանշանակ, որտեվ ստեղծագործության հեղինակը Սուրբ Երրորդությունն է, Էլոհիմ թարգմանաբար, եբրայնից մեկից առավել Երրորդությունն է մեզ ներկայացնում։ Առակած 8-րդ գլուխ 30 համարում կարդում ենք, երբ Աստված երկրի հիմերը կդներ, Տեր Հիսուս է խոսում, ես հոլ մոտ ճարտարապետ էի, այսինքն ամբողջ նախագծողը եւ ստեղծողը ինքը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Հիսուս ճարտարապետ, ավելի բացահայտում անենք, ավելի պիտի ուրախանաք։ Եբրայցից 11-րդ գլուխ 10 համար, եւ ընդհանրապես Եբրայցից 11-րդ գլուխը հավատքի հերոսների մասին է գրված, Աբրահամ նահապետը, հավատքի հայրը։ Ինչ էր նրա փնտրածը։ Այն հիմերով հաստատված քաղաքին էր հուսացել, որի ճարտարապետը եւ արարիչը Աստված է։ Հիմա մենք այստեղ ինչ տեսանք, ճարտարապետը Հիսուս է, ճարտարապետը Աստված է, հետևաբար Հիսուս Աստված է։ Սա այնքան պարզ է, որքան որ մեկին գումարած մեկ հավասար է երկուսին։ Պողոս առաքյալը Կողոսացիներին ուղված նամակում առաջի գլխում հետևյալն է գրում 16-17 համարները։ Վասնզի անով, այսինքն Քրիստոսով ամեն բան ստեղծվեց, ինչ որ երկնքում է եւ ինչ որ երկրի վրա կա, անոնք որ կերևան եւ անոնք որ չեն երևար, Աստծո թագավորություն ամեն բան, թե աթոռները, թե տերությունները, թե պետությունները, թե իշխանությունները, բոլոր բաները անով եւ անոր համար ստեղծվեցին, անիկա ամեն բանից առաջ էր եւ ամեն բան նրանով հաստատ կկենա։ Հիսուսով ամեն բան հաստատ կկենա, եւ կարդում ենք, որ Աստված իր խոսքով ամբողջ տիեզերքը ներդաշնակության մեջ է պահում։ Քանիցս խոսակցության նյութ է եղել, որ մշտապես Հիսուսի մասին եք խոսում, Հիսուսի մասին թող Իսրայելում խոսեն, պատկերացնում եք, այդքան տգետ են մարդիկ, անտեսելով այն կարևոր հանգամանքը, որ Հիսուս համամարդկային է, նա Աստված է մարմնով հայտնված, որ Ադամի ցեղի փրկության համար իր կյանքը զոհեց։ Ասում են, դուք անտեսում եք հայերի առ Աստվածին։ Ասում են, ստեղծիչը նա է։ Լավ, մի փոքր մեջ բերում առ գերագույն աստվածության մասին։ Հայրի կյանքի բարի երևույթը արեգակն էր, որ տալիս էր ջերմություն եւ լույս։ Նորություն չեք ասում, արեգակը ջերմություն եւ լույս է տալիս, որից կախված էր հայրի կյանքը։
Մյուս ազգերինն էլ է կախված, եթե արեգակը չլինի, մարդկությունը գոյություն չի կարող ունենալ։ Ըստ այդմ, բնական է հայերի հարգանքն ու սերը առ արեգակ, որպես իրենց հայրը, Տեր ողորմես մեզ։ Բարի, ազատարար, ազատարար ինչից, արեգակ ինչից է ազատել մարդուն։ Անշահխնդիր արարիչ, արեգակը իրենից ներկայացնում է մի հրե, կրակե գունդ։ Արևը երկրի արարողն է գերագույն Աստվածը։ Հիմա հարց ենք տալիս այդպես խոսացողներին։ Իսկ արևին ով է ստեղծել արարել։ Հայ պատմաբան Լ. Շահինյանը, անունը չի գրված, միգուցե Լենդրուշ, գրել է, որ արը եղել է երկնքի ու երկրի արարիչը, գերագույն աստվածությունը, հայր աստվածը։ Մտավորական է գրողը։ Դրա համար էլ մեր ազգի վիճակը այսպիսին է։ Եվ ինչ, որքաններ այսպիսի գրությունների, գաղափարների են հետևում, անձամբ տեսել եմ մի տեսահոլովակ, որտեղ հայ կղերականը սև սկեմ հակած, 19 սանտիմետրանոց խաչը վզից կախած, շրջանակի նստած հեթանոսների հետ միասին խոսում է առ Աստվածի մասին, և նրանց հաճո լինելու համար գովաբանում է, կարող է գերևակայել։ Հռոմեացիներին գրած նամակում Պողոս Առաքյալը առաջի գլուխ 25 համարում գրում է, երկրպագություն ու պաշտոն մատուցանեցին ստեղծվածներին, քան թե ստեղծողին, որ հավիտյան օրդնյալ է, ամեն, փառք ես Տեր Հիսուս։ Հիսուս Քրիստոս ստեղծիչ լինելու բազմաթիվ վկայություններ, փաստեր կան, անուրանալի փաստերից մեկն էլ Հովանու ավետարան, առաջի գլուխ, առաջի 3 համարները։ Սկզբեն էր բանը, լոգոս, Աստծո իմացականությունը, և բանը Աստծո մոտ էր, և բանը Աստված էր։ Նա սկզբից Աստծո կովն էր, ամեն բան նրանով եղավ, և առանց նրա բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Ամեն ինչի հեղինակը Հիսուս Քրիստոսն է։ Ճշմարիտ ստեղծիչ Աստված, միմիայն նրանով կա փրկություն և հավիտենական կյանք։ Հիսուս երկինք ու երկիրը ստեղծեց, սակայն պիտի գա մի օր, հենց սկզբից ասենք, երբ է այդ օրը, չգիտենք, թե կոնկրետ որ օրը պիտի լինի, բայց միջև հետևյալ իրադարձությունները տեղի չունենան, այդ օրը չի գալու, որոնք են, նախ եկեղեցու հափշտակությունը, որ գալիք ամենամեծագույն իրադարձությունը պիտի լինի երկիր մոլորակի և մարդկության համար, թե մարդկությունը, անավատ մարդկությունը, բոլորովին էլ տեղյակ չպիտի լինի, ինչ տեղի ունեցավ, աչ փակել, գոծելու մեջ, 0.11-100-ական վայրկյանի մեջ, ճշմարիտ հավատացյալները փոխվելով երկինք պիտի առնվեն, և աշխարը միայն այդ հափշտակությունից հետո է, որ պիտի անդրադառնա, որ տասնյակ միլիոնավոր քրիստոնյաներ բացակայում են երկրի վրայց։ Անշուշտ Սատանան նրանց պիտի սպառիչ գաղափարը բերի, որ այդ մարդիկ, որ հավաքվում են իբրև թե պաշտամունք են անում, Աստված գիտի ինչով են զբաղված, Աստված նրանց պատժեց, ահա նայեք, առասպելական եկեղեցիները, սրբազանցները, գավազանակիրները, բոլորը այդտեղ են, բոլորը, այդ դրանց մեջտեղից բոլորին համեց։ Հա, ժամանակը գա, կիմանաք ով ով է։ Քրիստոսի հարսը եկեղեցին պիտի ներկայանա Քրիստոսի ատյանը գործերի քննության համար, վերջին քավությունից հետո
պիտի մտնենք Աստու թագավորությունը, ինչ պիտի տեղի ունենա, 7 տարի գառնուկի կոչունքը հարսանիքը, 7 տարի երկրի վրա կրակ պիտի թափվի, վերջին 3.5 տարի ներ իր դիմակը պիտի պատրի, և երկիր մոլորակից 1/3 մարդկության քանակի 1/3-ը պիտի սպանվեն։ Դուք պատկերացնում եք դա ինչպիսի թիվ է, եթե այս պահի դրությամբ, որ աշխարհում մոտարապես 7.5 միլիարդ մարդ կա, 2.5 միլիարդ մարդ պիտի սպանվեն նրա ձեռքով, և բնական տարբեր տեսակի տարերքների և հարվածների միջոցով։ 7 տարին լեռանալուց հետո Քրիստոս փառքով ու զորքով երկնքից պիտի գա, և երկրի վրա հազարամյա աստվածապետական թագավորություն պիտի հաստատի, աստվածապետական օրենքներով, երկաթյա գավազանով պիտի իշխի ամբողջ աշխարհի վրա, երկրների թագավորները պիտի գան տիրոջ առջև, ծունկի պիտի գան և պիտի դավանեն, որ ինքն է Տեր Տերած թագավոր թագավորած։ Հազարամյայից հետո կարճ ժամանակով Սատանան իր կապված տեղից պիտի արձակվի, պիտի ելնե և Գոգն ու Մագոգ, այսինքն Սատանային պատկանող ժողովրդին, սրանք նրանք են, որ հազարամյայի մեջ եղան, բայց տիրոջ ահից իրենց անհավատությունը թաքցրեցին, բայց իրենց պապան հայտնվեց Սատանան, և նրանք անմիջապես հետևեցին նրան, դրանից հետո երկնքից կրակ պիտի իջնի և Աստված բոլորին պիտի սպառի։ Վերջում ինչ պիտի տեղի ունենա։ Կարդում ենք Հայտնություն 21-րդ գլուխ առաջի 3 համարները։ Ահա նոր երկինքը ու նոր երկիրը տեսա, վասնզի առաջին երկինքը ու առաջին երկիրը անցան, և այլևս ծով չի լինելու։ Սուրբ քաղաքը, նոր Երուսաղեմը տեսա, որ երկնքեն Աստծո մեկիշներ, իր երկան համար զարդարված, հարսի պես պատրաստված, ու երկնքեն մեծ ձայնը լսեցի, որ կսեր, ահա Աստծո խորանը մարդկանց մեջ, անիկա հոն պիտի բնակի, և անոնք անոր ժորդ պիտի լան, և Աստված ինքը անոնց հետ պիտի լա, իբրև նրանց Աստվածը Հավիտյանս հավի տենից։ Ինչ հրաշալի խոստումներ ունենք, չէ՞ տրված։ Սկիզբը, ապա վախճանը, ավարտը, վերջավորությունը, կատարյալ։ Ուրեմն Հիսուս է սկիզբը, Հիսուս է վախճանը։ Ծննդոցում և Հայտնությունում զմայլելի ուրիշ նմանություններ էլ կան, որոնք մեկ անգամ ևս ապացուցում են, որ Սուրբ գիրքը արժանահավատ է, trustworthy, заслуживающий доверия. Եդեմական պարտեզում Տերը կենաց ծառը աճեցրեց և գետ դրեց այնտեղ, որով այն ջրվում էր։ Ծննդոց 2-րդ գլուխ 9-17 համարները պիտի կարդանք։ Եվ Տեր Աստված գետնեն, տեսնելու հաճելի և ուտելու աղեկ ամեն ծառ ու պարտեզի մեջտեղը կենաց ծառը և բարին ու չարը գիտնալու ծառը բուսցուց, և պարտեզը ջրելու համար Եդեմեն գետ մկելեր, և անկե 4 ճյուղի կբաժնվեր, մեկին անունը Պիսոն է, չկա ներկայիս այդ գետը, ասիկա Եվիլայ բոլոր երկիրը կպտտի, ուր ոսկի կա, և այն երկին ոսկին ազնիվ է, Սուտակ և Եղեգնաքար կահոն, ու 2-րդ գետին անունը Գիհոն է, սա էլ չկա, չորացած են այս գետերը, ասիկա Քուշի բոլոր երկիրը կպտտի, ու 3-րդ գետին անունը Տիգրիս է, ասիկա Ասորեստանի արևելյան կողմը կերթա, և 4-րդ գետը Եփրատ, և Տեր Աստված առավ մարդը և Եդեմի պարտեզի մեջ դրավ, որպեսզի զանիկան մշակե ու պահե։
Եվ Տեր Աստված պատվիրեց մարդուն ասելով. Պարտեզի բոլոր ծառերն համարձակեր, բայց բարին ու չարը գիտության ծառերն մի ուտեր, քանզի այն օրը, որ անկե ուտես, անշուշտ պիտի մեռնես. Եվ մարդը պահեց այս պատվիրանը, չպահեց և բոլոր արհավիրքների, ինչ որ մարդու գլխին եկավ, հենց այդ ժամանակվանից է գալիս։ Մեղքը մեջ տեղ եկավ և Աստծո բոլոր բարիքներից մարդը զրկվեց։ Դեռ մարդիկ կան, որ փորձում են գտնել կենածառի տեղը։ Անգամ արշավախմբեր են գնացել, մոտարապես իրենց տարածքը հայտնի է, չէ՞, Տիգրիսը, Եփրատը և ենթադրություններով միջև այսօր փնտրում են գտնելու, երբ կգտնեն 2055-ին, երբեք էլ չեն գտնի, բայց սա չի նշանակում, որ այն ամբողջությամբ կորսված է, Աստծո անզղջանալի խոստումն է տրված, հիմա էլ կարդում ենք հայտնության 22-րդ գլխից, առաջի երկու համարները։ Հովհանես առաքյալը տեսավ սա։ Ինձ կյանքի ջրի գետմը ցույց տվեց ակնվանի պես պայծառ։ Ակնվան ինչ է։ Բյուրեղ է, քրիստալ, թափանցիկ բյուրեղ։ Հոսում է գետը, թափանցիկ բյուրեղ է, որ Աստծո ու գառնուկի աթոռից կել էր։ Այն քաղաքին հրապարակի մեջ, որտեղ է սա, Վերին Երուսաղեմում է, ու այն գետին մեկ կողմեն և մյուս կողմեն կենածառը կար, որ 12 կերպ պտուղ կբերեր, ամեն ամիս իր պտուղը կտար, այն ծառին տերևները հեթանոսներին բժշկություն կլային։ Ոմանք կարծում են, որ երկնքում հեթանոսներ պիտի հայտնվեն և նրանց բժշկություն պիտի լինի։ Կլային բնագրի մեջ գրվածը անցյալ կատարյալ ժամանակով, այսինքն եղել են։ Կենածառը ով է? Տեր Իսուս Քրիստոս։ Իր վերքերով մենք բժշկվեցինք, Եսայի գրվածը նախ և առաջ վերաբերում է մարդու հոգևոր բժշկությանը։ Մենք իրենով բժշկություն ունեցանք։ Այս խոսքերը հաստատող գրությունի Եզեկելը, որտեղ այդ բացառի գետի մասին, բուժի ծառի տերևների մասին ևս գրված է, տեսիլքով ցույց տվեց Աստված Եզեկելին, և Եզեկելն այդ բանը նշում է։ Արդյոք կարող ենք ասել, որ սա իրեն հպարտության պատճառ է, որովհետև ինքը գրեց, որ իրեն տես ցույց տրվեց, ինքը եզակի մեկն էր, Քավլիցի, Սուրբ գիրքը պիտի ամբողջանար, Աստված շատ ձևերով և շատ կերպերով գործեց, ուղղակիորեն մարդկանց խոսեց, մարգարեներին խոսեց, բայց ներկայիս, քանի որ Սուրբ գիրքը ամբողջացած է, որևէ մեկը ձեզ չխապի ասելով, որ Տերը ինձ ասավ, այս պարագային մենք ինչ ենք տեսնում, հպարտություն, այսինքն ինքը, անգլերենով ասում են, big deal է, շատ կարևոր մեկն է, Աստված իրեն մասնավոր է հայտնում, ինչ որ գրված է, կնքված է, վերջացած է Աստծո ամբողջ կամքը, ստեղծագործությունից սկսած միջև ավարտը, որ քննում ենք այսօր, չէ, ամբողջացած է Սուրբ գրքի մեջ։ Ով որ այս մարգարյական խոսքերին մի բան ավելացնի, Աստված էլ նրա վրա պիտի ավելացնի այն հարվածները, որ պիտի գա, զգուշանանք, թող զգուշանան բոլոր նրանք, ում համար այսօր Աստված ինձ ասավ, որ քեզ ասեմ, ինձ ասավ, որ հայ ժողովրդին ասեմ, էդ ով դարձար դու, կարևոր մեկը, հա՞։ Եզեկել մարգարյան այսպես է գրում, Եզեկել 47:12, ու գետի երկու եզրկները
ամեն տեսակ պտղաբեր ծառեր պիտի բուսնին, անոնց տերևը պիտի չթարամի ու պտուղը չհատնի, ամեն ամիս նորեն պտուղ պիտի տա, վասնզի անոր ջուրերը սրբանեն կելեն, և անոնց պտուղը կերակուրի համար ու տերևները բուժարար պիտի լինեն, ում համար? Կարդացինք հեթանոսների համար, Եզեկելի ժամանակ գրվածը գործընթացը շարունակվում էր, այն ժամանակ իրենից հետո միջև տիրոջ գալուստ այո, Հիսուս կենաց ծառն է, ուրեմը ծնդոց առաջին 10 գլուխները և հայտնության վերջի 10 գլուխները իրենց մեջ պարունակում են նախնական ստեղծագործությունը, մեղքի պատճառով եկած կործանումը և ապա վերահաստատումը, ամեն բան նոր, կատարյալ ձևով, ուրեմը սկիզբը և վախճանը, առաջինը և վերջինը։ Ծննդոց երկրորդ գլուխ 7-17 համարները նկարագրությունն է մարդու ստեղծման, միայն ու միայն Սուրբ Գիրքն է պարզաբանում այս մասին։ Որև է այլ միջոց չկա, որ մարդը կարողանա իմանալ մարդու աշխարհ գալու կերպը, ձևը, ինչպես տեղի ունեցավ, բայց աշխարհը ստեղծել է իր տարբերակը, որն է դա Big Bang-ի միջոցով, հզոր պայթյունի միջոցով ամբողջ տիեզերքը այսպիսի ներդաշնակ վիճակի մեջ հայտնվեց, եթե պայթյուն է ավերվածություն պիտի լինի, բայց Աստծո բոլոր գործերը ներդաշնակ են, կատարյալ են։ Եվ հետևաբար, եթե ասում են Big Bang, կարող են նաև շատ ու շատ տարբեր բաներ ստեղծել, և մեզ էլ մեղադրում են ասելով, որ դու գիտությունը արհամարում եք, կավլիցի, այն գիտությունը, որ Աստծո խոսքի հետ համընթաց զուգահեռաբար քայլում է, 100%-ով ընդունում ենք այդ գիտությունը, բայց այն գիտությունը, որ հակադրվում է Աստծո ճշմարտություններին, այդ գիտությունը չենք ընդունում։ Օրինակ, միլիոնավոր տարիների ընթացքում մարդը առաջացել է կապիկից, այսինքն միլիոնավոր տարիների ընթացքում այդ կապիկը վերափոխվելով հանկարծ դարձավ մարդ։ Այդ դեպքում ներկայիս կապիկներ ինչու մարդ չեն դառնում։ Կապիկ ծնվում են, կապիկ էլ սատկում են։ Եվ նրանք, ովքեր որ պնդում են, որ մարդը կապիկից է առաջացել, պիտի հետևանքներ իրենց վրա վերցնեն։ Չէ՞, այսինքն իրենց նախահայրը կապիկն է, եթե նախահայրը կապիկն է, հետևաբար պիտի կոչվեն Կապիկովիչ կամ Կապիկովնա։ Մենք Ադամի և Եվայի սերունդ ենք, անգամ այդ մարդիկ, որ այդպես են խոսում, մտածում, նրանք էլ են Ադամի սերունդ, դեռ ավելին, մենք հավատքով Քրիստոսի սերունդը դարձանք, փառք Տեր Հիսուսին։ Հիմա կարդանք ծննդոց երկրորդ գլուխ 7-8 համարները, Տեր Աստված գետնի հողեն շինեց մարդը և նրա ռնգուկներեն կենթանության շունչ փչեց և մարդը կենթանի հոգի եղավ, սա իր մեջ պարունակում է նաև մարդու անձը։ Եվ Տեր Աստված արևելյան կողմը Եդեմի մեջ պարտեզ տնկեց և իր շինած մարդը այնտեղ դրեց։ Եվ նաև 21-24 համարները երկրորդ գլխի, Ադամին հարմար օգնական չգտնվեց, և Տեր Աստված խորունք քուն բերեց Ադամի վրա, և նա քնեց, անոր կողի ոսկորներից մեկ առավ, և անոր տեղը միս լեցրեց, և Տեր Աստված Ադամին առած կողին ոսկորը կին շինեց, և զանիկա Ադամին բերեց։ Ադամ ասավ, հիմա ասիկա ոսկորես ոսկոր, ու մարմնես մարմին է, ասիկա կին կոչվի, քանզի իր այրեն առնվեցավ,
սրա համար այրը պիտի թողնի իր հորն ու մորը, և իր կնոջը պիտի հարի, և մեկ մարմին պիտի ըլան, այս ասված խոսքը մեր հայկական իրականության մեջ սկեսուրների համար ամենաանտանելի խոսքն է, ինչպես թե տղայիս ինձանից տանեն, ինչ չհավատալու բան կա, որ Աստված իր արածը գրել տվեց։ Ադամը առաջի փեսան է, Եվան առաջի հարսն է, Աստված նրանց միացրեց և օրտնեց ու կնքեց այդ միությունը, դա ուխտ եղավ։ Աստված ստեղծեց Ադամ և Եվա, չստեղծեց Ադամ և Ադամ, ոչ էլ Եվա և Եվա, վերջին երկուսը Սատանայի ձեռագիրն է, և դա նոր բան չէ։ Մենք կարդում ենք, դեռ Սոդոմից ու Գոմորից է գալիս այդ աղտը, և շրջակա բոլոր քաղաքներում փոքրից մինչև մեծը համասեռամոլ էին։ Եվ մեր օրերում այս պիղծ ապրելակերպը ծաղկունք է ապրում, ազատորեն տարածվում է, և իրենց մեջ մեծ հպարտություն կա, և հպարտության քայլարշավներ են անցկացնում, որ իրենք հպարտ են, որ այդպիսի կենսաձև ունեն, ապրելաձև ունեն։ Զարմանալի չէ, որովհետև ները Հակաքրիստոսը, երբ որ հայտնվի, երեք բնորոշ բաներ պիտի լինեն։ Առաջինը, Եվրոմիությունից պիտի դուրս գա, եթե մեկը ձեզ ասի Թուրքիայից է, Ռուսաստանից է, Ամերիկայից, չհավատակ, Սուրբ գիրքը ապացուցում է, որ Եվրոմիությունից պիտի դուրս գա, եթե մանրամասնություններն եք ուզում, Գազանի ինքնությունը բացահայտված քարոզախոսության մեջ ամբողջ մեկ ժամ դրա մասին ենք խոսել։ Երկրորդ բնորոշումը ազգությամբ հրեա պիտի լինի, և երրորդը ինչ պիտի լինի, համասեռամոլ իրենք արժանի են իրենց պապային։ Աստված հաստատել է Ադամ և Եվա, այդ և կին, օրտնված է այդ միությունը։ Այն շուքն է գալիք կատարյալ փեսա և հարց հարաբերության։ Եվ որ տեղի ունենա այդ սպասվելիք մեծագույն համաշխարհային իրադարձությունը, այն է եկեղեցու հափշտակությունը, the rapture of the church, վասխիշենի ցերկվի, եկնավոր հայրը իր որդու համար կոչունք հարսանիք պիտի անի։ Հիսուս Քրիստոս փեսան է, այս իրողությունը հաստատվեց Հովանես Մկրտիչի միջոցով, իր բերանով, ով որ պատրաստում էր Մեսիայի ճանապարհը։ Կարդանք Հովանու 3-րդ գլխից 27-ից 30 համարները։ Պատասխան տվեց Հովանես և ասավ. Մարդ մը չի կարող բան մառնել, եթե երկնքեն տրված չլանուր։ Դուք ձեզ մեկը վկայեք ինձ համար, որսի թե ես Քրիստոսը չեմ, հապա անոր առջևեն ղրկված եմ։ Նա, որ հարցն ունի, փեսան նա է։ Բայց փեսայի բարեկամը, որ կկենա և կլսե անոր, մեծապես կուրախանա փեսայի ձայնի համար։ Ուստի, ահա իմ ուրախությունը զլեցված է, նա պիտի մեծանա, և ես պիտի փոքրանալու, բնագիրը գրված է, պիտի ցածրանամ, Քրիստոս պիտի բարձրանա, ես պիտի ցածրանամ։ Տեր Հիսուս ևս հաստատեց իր փեսա լինելու հանգամանքը, երբ որ Հովանես Մկրտիչի աշակերտները եկան և Տեր Հիսուսին ասեցին, մենք ու փարիսեցիները ծոմ ենք պահում, բայց ահա դու և քո աշակերտները ծոմ չեք պահում։ Եվ Տեր Հիսուսը ինչ պատասխանեց, ասավ հետևյալը, Մատթեոս 9:15, միթե կարելի է, որ հարսանիքի տղակը ծոմ պահեն, քանի որ փեսան իրենց հետ է, բայց օրեր պիտի գան, երբ փեսան իրենցից վերցվի, այն ժամանակ ծոմ պիտի պահեն։
ապացուցեց Տեր Հիսուս, որ ինքն է Փեսան։ Նա, որ հարսն ունի, Փեսան նա է։ Հարսը Քրիստոսի եկեղեցին է։ Հավաքական շնորհքի դարաշրջանի բոլոր վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաներից է կազմված։ Աջակողմյան ավազակից սկսած, մինչև ամենավերջին անձնավորությունը, որ պիտի ապաշխարի և դրանով պիտի լրանա եկեղեցու թիվը, այդ բոլորը մեկտեղ, այս ամբողջ դարերի ընթացքում, նրանց հավաքականությունը դարձնում է նրանց որպես Քրիստոսի եկեղեցի, որպես Քրիստոսի հարս։ Բոլոր նրանք, ովքեր որ վերստին ծնունդ ունեն, being born again, սուրբ հոգուց են ծնված, երկնքից են ծնված, նորից են ծնված, հոգևորապես են ծնված, սրանք բոլորը նույն բանն են։ Նրանք, ովքեր որ Տեր Հիսուսին որպես Տեր և Փրկիչ դավանում են, և ոչ միայն դավանում են, նրա հետ են քայլում, այսինքն ապրում, և նա իրենց կյանքի մեջ առաջին տեղում է։ Եփեսացիներին գրած նամակում Պողոս առաքյալը հետևյալն է գրում, 5-րդ գլուխ 21-28 համարները։ Իրար հնազանդ եղեք Աստծո վախով, կանայք իրենց այրերուն հնազանդ ըլլան, որպես թե Տիրոջը։ Սա ոչ թե նրանց վրա դիկտատուրա բանեցնելու առիթ պիտի տա, այլ որպես թե Տիրոջը։ Վասնզի այրը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոս էլ եկեղեցու գլուխն է, և ինքը մարմնի Փրկիչն է։ Ուստի, ինչպես եկեղեցին հնազանդ կլնա Քրիստոսին, նույնպես էլ կանայք ամեն բանի մեջ իրենց այրերուն։ Այրեր, սիրեցեք ձեր կանանց, շատ ավելի կարևոր պատվիրան է տված, երբեք մատնացուց չանես ասելով, որ Տեր ասում է, որ ամուսնուդ պիտի հնազանդ լինես, դրանից առաջ դու քո կնոջդ քո անձիդ պես սիրում ես։ Այրեր, սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոս էլ սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց անոր համար, որպիսի զանիկա սրբե և մաքրե ավազանի ջրով, բացատրությունը Աստծո սրբազան խոսքով, որպիսի ինքը իր դեմ փառավոր կեցնե եկեղեցին, որ արատմը կամ աղտեղություն կամ ուրիշ ասոնցպես բանը չունենա, հապա սուրբ և անարատ լինի։ Նույնպես էլ պետք է, որ այրերը իրենց կանանց սիրեն, իրենց մարմինների պես, նա, որ իր կինը կսիրե, իր անձը կսիրե։ Շատ կարևոր պատվիրանները տրված, և Հիսուս իր օրինակով ապացուցեց, unconditional love, այսինքը ոչ պայմանական, որ է բանից կախված չէր Քրիստոսի սերը, նույն կերպով Աստված մեզ հորդորում է, որ մենք էլ այդպես վարվենք։ Ուրեմն Աստծո հաստատած անբեկանելի օրենքը այր և կին հարաբերությունն է։ Նրանք, ովքեր որ այս օրենքը բեկանում են, Աստծո առջև, ճերմակ աթոռի առջև դատաստանի պատասխան պիտի տան։ Կարող ենք հանդիպել ընտանիքներ, որտեղ այր և կին 60 տարի իրար հետ ապրել են, 70 տարի։ Նաև հազվագյուտ, բայց 80 տարու հասնում է, միասին հավատարմորեն ապրել են, նվիրված լինելով։ Սա երկրավոր շատ մեծ օրդնություն է, թեև ժամանակները փոխվել են, ներկայիս երկարաժամկետ ամուսնությունները նկատվում է որպես հետամնացություն։ Նոր բան են փնտրում մարդիկ։ Եվ ամենացավալիորեն նրանց օրինակը ծառայում են հոլիվուդյան աստղ կոչված այդ անձերը, որոնք այլանդակ իրենց կենցաղ ունեն, իրենց համար ապահարզան տալը և ուրիշ մեկի հետ ամուսնանալը, և նորից ապահարզան տալը, ուրիշ մեկի հետ ամուսնանալը, սովորական մի բան է դարձած։
Հետևաբար, երիտասարդության վրա այսպիսի գործելակերպը, այսպիսի մեթոդները մեծ ազդեցություն են ունենում անշուշտ բացասական իմաստով։ Բայց, եթե երկրի վրա անգամ ամենաօրինավոր նվիրված երկարատև ամուսնությունն էլ լինի, որ օրդնություն է, ասեցինք, միևնույնն է, մեկ օր այդ բաժանումը պիտի լինի։ Ինչպես? Մահվան բերումով այդ բաժանումը պիտի լինի։ Սակայն Սուրբ գիրքը իրական և կատարյալ մի ամուսնության մասին է խոսում։ Եվ հավիտյան բաժանում չի լինելու, այն խոստացված է և դեռևս առջևում է։ Այն անչափ ցանկալի է, որ ճշմարիտ հավատացյալների համար անհամբեր եղած մի իրադարձություն է։ Այդպես է, թե չէ։ Թե չեք սպասում։ Սպասում ենք, չէ։ Այո, Հայտնություն 19-րդ գլուխ 7-ից 9 համարները կարդանք։ Խնդանք ու ուրախանանք, ու փակ տանք անոր, որ Գառլուկի հարսանիքը հասավ, և անոր կինը ինք իրեն պատրաստեց, և իրեն հակնելու համար տրվեցավ մաքուր և լուսապայլ բեհես, քանզի այն բեհեսը սուրբերի արդարությունն է։ Մեր ձեռք բերած արդարությունը քավլիցի, Քրիստոսի արդարությունը մեր վրա հականք հավատքով։ Վերջնականորեն, երբ որ այս մեղանչական մարմնից հեռանանք, վիճակի մեջ էլ կատարյալ այդ արդարության մեջ պիտի լինենք։ Եվ ինձ իսվեցավ, գրե, երանելի են նրանք, որ Գառլուկի հարսանիքի ընթրիքին կանչված են, և ինձ ասավ, ասոնք են Աստծո ճշմարիտ խոսքերը։ Նրանք, ովքեր կանչված են հավատքով, նրանք, ովքեր այդ հրավերը ընդունել են, հանդիսանում են Քրիստոսի հարսը։ Ով հայորդի, դու էլ կարող ես նրանց շարքի մեջ լինել, եթե հենց այսօր որոշում ընդունես և Տեր Իսուսին, որ քեզ ստեղծել է, քեզ կյանք է տվել, քեզ ուք ու ընտանիքիդ ամբողջ ընթացքը բարիքներով լեցրել է, բայց ամենակարևորը, քեզ համար իր կյանքն է զոհել, այսօր եթե նրան, որպես քո Տերդ և Փրկիչդ ընդունես, խոստովանես քո մեղավոր լինելդ և կատարածդ մեղքերը, Հիսուս իր արյունով քո բոլոր մեղքերդ պիտի սրբի, և դու Աստծո որդի պիտի կոչվես, և դու Գառլուկի հարսանյաց հանդեսի մասնակիցը պիտի դառնաս։ Հենց այսօր այդ քայլ արա, հենց այսօր, այս պահին, քո դողդոջուն շրթունքներով, անգամ խոսքեր, որ հնարավոր է, որ միտք չեն արտահայտում, բայց Աստված սրտիտ է նայում, ցանկություն ունես, տիրոջը կանչի կյանքիդ մեջ, և Տեր Իսուս դրան է սպասում, նա քո կյանքիդ մեջ կհայտնվի, նա քո սրտիդ մեջ կգա, Սուրբ Հոգիով կբնակվի, և դու կդառնաս տաճար Սուրբ Հոգու։ Ուրեմն, նախնական ամուսնական զույգը կատարյալ էր, թե չէ։ Քանի դեռ մեղք չէին գործել, այո, սակայն մեղքի պատճառով խաթարվեց, այն կատարյալ չեղավ, բայց կատարյալը դեռ առջևում է, և դրա համար Քրիստոսի հարսը պիտի պատրաստվի այդ կարևորագույն իրադարձությանը, Գառլուկի կոչունքին։ Ինչպես պատրաստվենք, ինչպես հինգ իմաստուն կույսերը պատրաստվեցին, նրանց լապտերները վարված էին, որ խորհրդանիշն է Սուրբ Հոգին ունենալու։ Արթուն և զգաստ լինենք, և սպասողական վիճակի մեջ լինենք, որովհետև մարգարյական բոլոր խոսքերը Տեր Իսուսի երկրորդ գալստյան իրականացած են, մնում է, որ ինքը հայտնվի ամեն վարկյան, Տեր Իսուս կարող է հայտնվել։ Մեր գլուխները վեր բարձրացնենք, որքան որ կտեսնենք այս աշխարհի պղծվելը օր-օրի պղծություն պղծության ետևից։ Աշխարհը կործանման է գնում,
որպիսի ները հայտնվի եւ ամեն բան իր տեղը դնի եւ աշխարի վրա միահեծան թակավոր 7 տարվա ժամանակվա համար լինի։ Ուրեմն այսուհետեւ լավ բաների չսպասեք։ Այսուհետեւ ամեն օր ավելի վատը պիտի լսենք։ Ու մի զարմացեք, որտեւ Տերը վերջին օրերի համար այսպիսի բնութագրություններ տրված է։ Ուրեմն մեր գլուխները վերբարձրացնենք եւ մեր աչքերը որտեղ TV էկրանին Տեր Հիսուս Քրիստոսին, Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին եւ կատարողին։ Ոչ միայն նայենք, իրենով ուղղորդվենք, իրենով ապրենք։ Նա է կյանքի աղբյուրը։ Այս կյանքից մենք մեզ հետ ոչինչ չենք տանելու, բայց Հիսուս մեր գանձն է, մեր հարստությունն է, մեր կյանքն է, մեր ամեն ինչն է։ Ուրախանանք և ցնցանք, Գառնուկի հարսանյաց հանդեսը մոտեցավ։ Ուրեմն ծննդոց գրքում նախ մենք տեսնում ենք մեղքի պատճառով եղած խաթարումը եւ հայտնության վերջի 10 գլուխների մեջ Աստծո գործը վերահաստատելու այդ ամեն բաները, բայց այսօրվա քարոզախոսությամբ մենք ամբողջությամբ չլրացրեցինք, կիսատ մնաց, հետեւաբար հաջորդիվ շարունակությունը կլնի եւ շատ հետաքրական ու սքանչելի եւ քաջալերական բաներ կան մեզանից ամեն մեկի համար, միայն թե երբեք չմոռանանք։ Հիսուս է Ալֆան եւ Օմեգան, առաջինը եւ վերջինը, սկիզբը եւ վախճանը, ամեն բան սկսում է նրանով, ամեն բան կատարելության է հասնում Տեր Հիսուս Քրիստոսով։ Իր խոսքերով էլ ավարտենք այսօրվա քարոզախոսությունը, հայտնություն 22-րդ գլուխ 16-17 համարները եւ վերջին համարը 20-ը պիտի կարդանք։ Ես Հիսուսս իմ հրեշտակս ղրկեցի այս բաները ձեզ վկայելու եկեղեցիների մեջ։ Ես Դավթի արմատեն ու ցեղենեմ եւ առավոտյան պայծառ աստղը։ Եվ հոգին եւ հարսին չեն ասում։ Եկուր, եւ նա որ կլսե թողսե, եկուր, եւ նա որ ծարավե թող գա, եւ նա որ կուզե կենա ջուրը թող ձրի առնե։ Նաեւ 20 համարը։ Այս բաների վկայություն տվողը կսե. Այո, շուտով կգամ։ Ես ամեն եկուր Տեր Հիսուս, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր ամենի հետ լինի։ Ամեն։ Աստված օրհնի իր խոսքը ձեզանից ամեն մեկին, Տիրոջ Գարուստը թող շուտով լինի, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը իր բոլոր զավակների հետ թող լինի, ամեն։
Jesus.